Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում օպերատիվ տվյալներ էին ստացվել, որ Երևանի Վաղարշան փողոցի շենքերից մեկում առանց պետական գրանցման եւ հատուկ թույլտվության լիցենզիայի կազմակերպվում է պոկեր տեսակի կենթանի խաղեր, ինչպես նաեւ ապօրինի կերպով շրջանառվում են տարբեր տեսակի թմրանյութեր։ Տեղեկությունների հիման վրա կոռուպցիոն եւ տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչության ծառայողներն իրականացրին օպերատիվ հետախուզական տարաբնույթ միջոցառումներ համագործակցելով պետեկամուտների կոմիտեի ներքին անվտանգության վարչության ծառայողների հետ։ Արդյունքում պարզվեց հետևյալը. Քննությանը հայտնի տվյալներով նախորդ տարվա նոյեմբերից Վաղարշան 15:15 հասցեում առանց պետական գրանցման ու լիցենզիայի պոկեր տեսակի շահումով խաղերը վարձու խաղավարների միջոցով կազմակերպել է Երևանում բնակվող 34-ամյա մի տղամարդ։ Մասնակիցների շահումից 3-ից 4% գանձումներ կատարելու եղանակով ապօրինի խաղատունը շահումով խաղեր կազմակերպելու յուրաքանչյուր օր ստացել է 500-ից 600 դրամ շահույթ։ Այս ապօրինի ձեռնարկատիրական գործունեության հետևանքով միայն հատուկ թույլտվության պետական տուրքի մասով պետությանը պատճառվել է առանձնապես խոշոր չափի 5,500,000,000 դրամի վնաս։ Հունվարի 17-ին իրականացվեց հատուկ միջոցառում, որի շրջանակներում ապօրինի խաղատանը հայտնաբերվեցին ու քրեական ոստիկանության գլխավոր վարչություն բերման ենթարկվեցին 10 անձ։ Ապօրինի խաղատանը կատարված զննությամբ բացի խաղատնային պարագաներից հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգված մի քանի գրամ քաշով։ Դեպքի արդիվ քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում քրեական գործ է հարուցվել, որն ուղարկվել է պետեկամուտների կոմիտեի քնչական վարչություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։